Նայեք, ինչ վիճակը։ Այս տիպի բերքը ավրիվմաց արիվրեն, որովհետև լկարկուտի ինչ արի։ Այս սիանի ուղիղ կեսը չկա։ Չկա մի հատ նորմալ բերք, որ ես այդ բերքը ցուստամ, երևա ինքը նորմալ է։ Դաժե մեջն էլ այս վիճակն է։ Ավելի քան 1 ամիս առաջ Արաբոփիլյանի 5 հեկտար այգին կարկուտից այնպես է տուժել, որ ծառերին չվնասված բերք չի մնացել։ Մինչև այսօր ասած դեռ ոչ մի մասնագետ չի մտել այգի, որ վնասի չափը գնահատի։ Ոչ մի հույս էլ չկա, ոչ էլ ինչ-որ մարդիկ են եկել, որ ինչ-որ մի հատ տենան թեկուզ հասած վիճակում էս բերքի ինչ վիճակա։ Որ ճյուղացուց եմ տարի լստե նայեք։ Կուտը դաժե երևում է մեջը, ինքն էս խորն է, որ կուտը երևում է մեջը։ Լես թևը նայեք։ Սա վերևներից ախփած։ Նայեք, ես երևում է թե իրանք սրանք նորմալ են, բայց որ տերևները բացում ես, նայեք ինչա կատարվում ներսը։ Փիլյուանները շուրջ 6 միլիոն դրամի ներդրում էին արել, բայց 70 տոննա բերքի հույսը երազանք մնաց։ Հիմա ծառերը թափ են տալիս, գետնին ընկած վնասված ծիրանը հավաքում ու 1 կիլոգրամը 40 դրամով վաճառում։ Սա այս վիճակով, սա հավաքում ենք։ Ու սենց խոտերիմից հավաքում ենք, գրկում ենք սա աթխոտ։ Սա բերքը ներկապային թափ ենք տալում, լրիվ գրկում ենք աթխոտ։ Էս էսա նայեք ծառը ինչ ձևի բռնած վիճակա, որ վաբշե վրից դաժե քաղած էլ չի։ Ու սրանք սաղ կարկուտի վնասված ծիրաններ են, որ ոչ մեկ չի տանում։ Վարկը, ոռոգման ջրի գումարը, բանվորների աշխատավարձն ու շատ այլ ծախսեր այսօր չի կարողանում վճարել։ Հարցնում է, մինչև երբ պետք է վնասը հաշվեն։ Արդեն ծառի վրա ծիրանը բրծել է, դեղս արդեն հասնում, իրանք էս ամսից ավելը ի՞նչն են հաշվում։ Էկոնոմիկայի փոխնախարար Արման Խոջոյանն է արձագանքում. Վնասի գնահատումը մեկ օրվա գործ չէ, մասնագետը տարբեր ժամանակաշրջանում է այցելում ու գնահատումներ անում, որ վերջում եզրակացություն կազմի։ Միայն թե Արաբոփիլյանի այգի դեռ գնահատող չի մտել, ինչպես ինքն է պնդում։ Եվ հայտնի է, որ դեռ 1 ամիս առաջ ու դրանից հետո էլ տեղացած անձրևից եւ կարկուտից հիմնականում Արարատի ու Արմավիրի մարզերն էին տուժել, չհաշված ջրհեղեղից տուժած լորին ու տավուշը։ Այդուհանդերձ վնասի փոխհատուցումից առայժմ նորություն չկա։ Իմ գործընկերները դեռ մարզերից հավաքագրում են տեղեկատվությունը, մի քանի մարզից արդեն մենք ունենք ամբողջացված տվյալներ, բայց հանրապետության մակարդակով դեռ վաղ է դրա մասին խոսել։ Կարկուտից տուժած խաղողի ու ծիրանի այգետերերը նաև դժգոհ էին, թե ինչու է ապահովագրության ցանկից հենց այդ մրգերը դուրս մնացել։ Փոխնախարարը կրկնեց այն, ինչ վարչապետը, միջազգային ապահովագրողներն են հրաժարվել ապահովագրել տեղական ապահովագրական ընկերությունների վնասները, իսկ տեղականներն այդ բեռն ինքնուրույն չեն կարող իրենց ուսերին տանել։ Պատճառն ըստ փոխնախարարի կլիմայի գլոբալ փոփոխություններն են, դրա հետևանքով աճող վնասներն ու նաև այդ ոլորտում Հայաստանում եղած բացերը։ Նախորդ տարի ավելի քան 11,000 հեկտար հողատարածք է ապահովագրվել, իսկ ապահովագրավճարը կազմել է շուրջ 1 միլիարդ 8 միլիոն դրամ։ Այս գումարի զգալի մասը սուբսիդավորել է կառավարությունը։ Փոխնախարարն ասում է, վնասն ավելի շատ է եղել, քան հավաքած ապահովագրավճարը։ Քանի որ վերապահովագրող ընկերությունը ուշ էր հայտնել դրա մասին, կառավարությունը վերապահովագրողի ֆունկցիան ըստ էության վերցրեց իր վրա, ասեց, եթե վնասը հավաքագրված ապահովագրավճարի 70%-ից ավել կլինի, այդ ավել մասով 80%-ը ես կփոխհատուցեմ ապահովագրական ընկերություններին։ Այս փետրվարին էլ, երբ պետք է մեկնարկեր ապահովագրության ծրագիրը, միջազգային ապահովագրողներից ստացել են ծրագիրը դադարեցնելու լուրը։ Խաղողն ու ծիրանն էլ 1 տարով են հանել ցանկից, որովհետև ասած գիտական մեթոդով են հաշվել, որ կարկուտի ու ցրտահարության ռիսկը մեծ չէ։ Եվ քանի որ արդեն այդ սեզոնում տեղացել էին եւ ցրտահարություններ եւ կարկուտներ եւ այդ մշակաբույսերը արդեն կային վնասված դեպքեր շատ, դժվար էր այդ գործընթացը իրականացնել եւ մեծ ռիսկ էր իրենից պարունակում։ Այդ պատճառով իրենք դուրս մնացին ցանկից։ Դա է նշանակում, թե մեթոդաբանություն, ժամկետ, իրանից ինչ է ներկասում։ Դուք պատկասեք, ոնց որ ավտոմեքենան, արդեն վթարված ավտոմեքենան, հետո գնաս ապահովագրես, ապա ապահովագրում անես։ Դա մի քիչ դժվար է, որ հետո դու կարող ես նախապես ունենաս վթարը, հետո ապահովագրես, հույս ունենալով, որ այդ ծախսը
կամ միգուցե ակնկալվող որոշ եկամուտը այն կփոխհատուցվի։ Հայ-թուրքական սահմանին հեկտարներով այգի մշակող Արաբո Փիլոյանը պնդում է, փոխհատուցում նախկինում էլ չի ստացել, թեև ապահովագրավճարներ մուծել է։ 600 հազարից վերև ես գումար եմ տալը տվել իրանց։ 2 տարի առաջ ծրտարություն եղավ իմ դաշտը, որ ես այդ տարին ապահովագրել էի։ Ուղղակի Էրակի նման էր, մեր դաշտը լավ բռնել էր, մեր դաշտը Էրակի նման խփած էր։ Իրանք էլ ինձ ասեցին, այն մեկ այնքան լավա բռնած, որ էսի նրա տեղը հանում ես։ Ինչ կապ ունի, որ իմ այգիները շատ են։ Ինձ դատանը վախցին, ես էլ տարատվեցի թողու այդ վախտվանից արդեն ապահովագրություն չկա։ Ծիրանի համար, դեղցի համար, ամեն ինչի համար եմ վճարել ես։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում 10190 հեկտար ծիրանի այգիներ կան։ Սա ընդհանուր պտղատու այգիների շուրջ 22%-ն է։ Խաղողի այգիները 15574 հեկտար են։ Սա էլ ընդհանուրի 33%-ն է կազմում։ Համաձայն վիճակագրության նախորդ տարի Հայաստանից 1116 տոննայով ավելի քիչ խաղող է արտահանվել, քան 2022-ին։ 10844 տոննայով էլ ծիրանի արտահանումն է նվազել։